սուրբ թող լինի քո անունը, քո արքայությունը թող գա, քո կամքը թող լինի երկրի վրա, ինչպես որ երկնքում է, մեր հանապազորյա հացը տուր մեզ այսօր, և թող մեզ մեր պարտքերը, ինչպես և մենք ենք թողնում մեր պարտաբաններին, և մի տան իր մեզ փորձության, այլ փրկիր մեզ չարից, քանզի քոնն է արքայությունը և զորությունը և փառքը հավիտյանս, ամեն։ Դանիել, ծառայիս Հիսուսի Քրիստոսի, եկյալ երեխայութենեի մկրտություն մկրտի հանուն հոր, եւ օրքվո, եւ օգվինցը քո, կնքայր, հաճանցված։